Այսօր շատ էինք խոսում մեր զինվորականների աջակցության հնարավոր աղբյուրների մասին։ Մի այդպիսի աղբյուր կարծես էլի կթելեմ, կապված է այսպես կոչված տեղեկատվության և վերլուծության կենտրոն անվանվող ՊՕԱԿ-ի հետ։ Այսօր հրապարակում է եղել Մամուլում, որտեղ գրված է նրա մասին, որ նրանք ստանում են, այդ ՊՕԱԿ-ը ստանում է 191 միլիոն դրամի գումար բյուջեից, և այդ հրապարակումից պարզվում է, որ այդ գումարից 82 միլիոն դրամը օգտագործվում է հետևյալ նպատակով, որ կատարվում են սոցիալական ցանցերում հրապարակումներ, այդպիսի 5480 հրապարակում է եղել, որի ամեն մեկի համար վճարվում է 15100 դրամ։ Ընդհանրապես առանց այս մամուլի հրապարակման էլ մենք ունեցել ենք տեղեկություններ, որ տարիներ շարունակ գործել է նման մի համակարգ, իշխանությունը պահել է մի պրոպագանդիստների մի մեծ բանակ, որոնց գլխավոր գործը եղել է սոցիալական ցանցերում իշխանության պրոպագանդան տանելը, տարբեր տեսակի ինֆորմացիոն և դեզինֆորմացիոն օպերացիաների իրականացումը, ընդդիմության վարկաբեկումը և այլն և այլն։ Հուսով եմ կառավարությունում հասկանում են, որ նման բան չի կարելի անել հանրային միջոցներով, ընդհանրապես հանրային միջոցները չպետք է ծառայեն որևէ քաղաքական ուժի, իշխող, հատկապես քաղաքական ուժի պրոպագանդիստական գործունեությանը։ Հիմա ես մի այսպիսի առաջարկ ունեմ ուղղակի, նախ կուզեի հետևյալ հարցը տալ։ Սա հանրային միջոցներ են, այստեղ պետք է բացարձակ թափանցիկություն։ Ես կուզեի հարց տալ, կառավարությունը կարող է արդյոք տրամադրել մեր հանրությանը, կոնկրետ ինձ, ես էլ կհրապարակեմ, բոլոր այն անձանց տվյալները, ովքեր ստացել են գումարներ այդ հրապարակումները սոցիալական ցանցերում իրականացնելու համար։ Նաև կուզեինք այդ բոլոր հրապարակումները ստանանք։ Այդ հրապարակումները մեր իմացած տեղեկություններով չեն ներկայացվել այնպես, որ իբր ներկայացնում են կառավարության կարծիքը։ Այսինքն դա եղել է կառավարության գործունեությունը, բայց դա արվել է իբր անկախ մարդկանց անունների տակ։ Այնպես որ խնդրում ենք տրամադրել բոլոր այդ հրապարակումների ցուցակը և այն անձանց, ովքեր ստացել են համապատասխան ֆինանսավորում։ Դավիթ Հարությունյան, կառավարության աշխատակազմի ղեկավար, նախարար։ Հարգելի գործընկեր, ես բացարձակապես կասկածի տակ չեմ առնում, որ դեզինֆորմացիայով զանգվածային լրատվության դաշտում զբաղվելու մենաշնորը քաղաքական որոշ կուսակցություններինն է։ Վստահեցնում եմ ձեզ, որ քաղաքական դեզինֆորմացիայով, ինչպես նաև որոշակի քաղաքական ուժի պրոպագանդումով ձեր նշված պետական ոչ առևտրային կազմակերպությունը չի զբաղվում։ Այլ խնդիր է, որ կառավարության ծրագրի, կառավարության կատարած քայլերի վերաբերյալ բնականաբար աշխատանք տարվում է, և դա շատ բնական է, որովհետև բնակցությունը պետք է իրազեկված լինի, թե ինչ քայլեր է կատարում այն կառավարությունը, որը այդ պահին գործում է երկրում։ Այստեղ որևէ ամոթ բան չկա, և դա աշխատանք է, որ պետք է կատարի յուրաքանչյուր կառավարություն, և շատ վատ կաշխատի այն կառավարությունը, որը չի փորձում հասցնել բնակչությանը պարզ հասկանալի լեզվով, թե ինչ էինք կատարում։ Ինչ վերաբերում է հրապարակումների քանակին, ճիշտ ասած ես հիմա չեմ տիրապետում այդ թվերին, կհետաքրքրվեմ անպայման, բայց նաև ձեզ կտրամադրենք այն հոդվածները, ուղղակի հստակեցրեք կոնկրետ ձեր պահանջը, որտեղ նորից եմ կրկնում, թվերին չեմ տիրապետում և չեմ կարող հիմա համաձայնել կամ չհամաձայնել այն թվերի հետ, որ դուք հրապարակեցիք, բայց այն, որ այո, կառավարության աշխատանքի վերլուծությունը
հասցվում է հանրության ընդ որում ոչ միայն սոցիալական ցանցերի միջոցով, այլ տարբեր եղանակներով, այդ թվում նաև հեռուստահաղորդման միջոցով եւ այլն, եւ այդ ամենը կազմակերպում է հենց այդ օակը, դա այո այդպես է, եւ բոլոր վերլուծական նյութերի վերաբերյալ մենք կաշխատենք ձեզ տրամադրել տեղեկատվություն այն աստիճանի, քանի դեռ այն չի խախտում անձնական տվյալների գաղտնիությունը։ Այն ինչ չի խախտում, ձեզ կտրամադրվի միանշանակ։ Պարոն Արտյոմյան, խոսքը այն հրապարակումների մասին է, թվով 5480 հրապարակում, որոնք կատարվել են այդ ՊՕԱԿ-ի կողմից կամ այդ ՊՕԱԿ-ի կողմից վճարվող մարդկանց կողմից սոցիալական ցանցերում, չնշելով, որ իրենք ով է կանգնած այդ հրապարակումների հետևում։ Խոսքը դրանց մասին է, կատարվել են նման հրապարակումներ, խնդրում ենք այդ ցուցակը, ես այդ պահանջը համարում եմ շատ արդարացի, որովհետև սա հանրային գումարների մասին է խոսքը գնում, և մենք իրավունք ունենք իմանալու, թե հայրենի կառավարությունը ինչ գործունեությամբ է զբաղվում, և ընդհանրապես դա պետք է բաց աշխատանք լինի։ Մենք ուզում ենք այդ բոլոր հրապարակումները ստանանք նաև ցուցակը այդ մարդկանց, կոնկրետ ում է, ինչքան գումար տրվել այդ գործունեությունը իրականացնելու համար։ Ես ի դեպ հասկանում եմ, որ հիմա կենթարկվեմ հարցակումների այդ բանակի կողմից, որ գտնվում են իշխանության այդ աշխատավարձի վրա, բայց պրոբլեմ չեմ տեսնում դրա մեջ, որովհետև դա յուրահատուկ լյուստրացիա կլինի, շատ էլ գոհ եմ, որ նման բան կատարվի։ Ինչ վերաբերվում է դեզինֆորմացիայի մենաշնորին, գիտեք, խոսքը նրա մասին չի, որ քաղաքական ուժերը մենաշնոր ունեն կամ չունեն, մենաշնորի առումով որևէ կասկած չկա, որ մենաշնորը պատկանում է իշխանությանը, որովհետև իշխանությունը ունի լիակատար մենաշնոր հեռուստատեսային եթերում, բացի դրանից, այսինքն պահելով մոտավորապես 18 հաճախականություն իր վերահսկողության ներքո, բացի դրանից ոչ մեկի համար գաղտնիք չի, որ ինտերնետային կայքերի, ասենք, երևի 95%-ը ֆինանսավորվում է հենց իշխանության կողմից, և եթե խոսում ենք մենաշնորներից, այդտեղ իհարկե մենք ձեզ շատ պարտվում ենք։ Խոսքը ուղղակի նրա մասին է, որ այդ ապատեղեկատվությամբ կամ տեղեկատվությամբ չի կարելի զբաղվել հանրային ռեսուրսներով, հանրային միջոցներով։ Ճիշտ ասած, ես չէի սպասում, որ դուք ձեր ելույթում անմիջապես կփորձեք ապացուցել, որ իսկապես զբաղված եք դեզինֆորմացիայով, նշելով, թե ինտերնետային կայքերի որ տոկոսն է ֆինանսավորում իշխանության կողմից, ինձ թվում է ցանկացած անձ, որը երբեմն գոնե օգտվում է համացանցից, կարող է գնահատել, թե ինչքանով է ձեր խոսքերը համապատասխանում իրականությանը, այնպես որ ես անգամ չեմ էլ պատրաստում այդ մասով որևէ փաստարկ ներկայացնել։ Երկրորդ ձեր հարցադրմանը, ավելի ճիշտ ձեր հայտարարությանը, որ դուք հետաքրքրվում եք, թե կառավարությունը ինչ է անում, ես պետք է միայն գովասանքի խոսքեր հնչեցնեմ ձեր հասցեին, որովհետև շատ ճիշտ եք անում, իդեպ վաղուց էր պետք անել, և իսկապես լուրջ հետաքրքրել ինչ է անում կառավարությունը, այլ ոչ թե ուղղակի, այսպես ասենք, ցանկացած պատե և անպատե առիթով փորձել քննադատել, այնպես որ այդ առումով ապրեք, ճիշտ ուղու վրա եք։ Երրորդը, որ ինչ-որ մեկը պատրաստում է ձեզ հարցակվել և ոչնչացնել, ես ասեմ ձեզ, եթե ինչ-որ մեկը անգամ նման դավադրություն փորձեր ձեր դեմ կազմակերպել, պարոն Զորաբյան, նա սխալ կաներ, որովհետև սա կլներ ձեր համար եզակի առիթ վերջապես հայտնվելու հանրային տիրույթում, ես կարծում եմ այդ բավականությունը, եթե ձեզ որևէ մեկը փորձի պարգևել, ապա դա միանշանակ պետք է լինեն ձեր թիմակիցները, որոնք հետաքրքրված են ձեր հանրային ռեյտինգը բարձրացնելով։ Մեկ անգամ ևս ամփոփելով խոսքս կուզենայի նշել, բոլոր այն հոդվածները, թվերի մասին չեմ կարող ասել, կճշտեմ, թե ինչ թվեր են, բայց այդ թվերը, այդ հոդվածները և այն ամենը, ինչ չի խախտում անձի անհատական տվյալները, ձեզ միանշանակ կտրամադրվի այո, որովհետև այնտեղ օգտագործվում է հանրային ռեսուրս։ Եթե դժվար չէ, գրավոր ուղղակի ձևակերպեք կոռեկտ ձեր հարցադրումը, վստահեցնում եմ ձեզ, որ անձնական հսկողության ներքո կգտնվի։ Շնորհակալություն։